Ես Արևիկն եմ, ծնվել մեծացել եմ Գառնիում, դպրոցս ընդեղ եմ ավարտել, հետո տեղափոխվել եմ Երևան և Պոլիտեխնիկն եմ ավարտել, շատ մեծ խնդիրներ ունեցել եմ փոքր տարիքում, ու այդ խնդիրները ես ինքս եմ իմ համար ստեղծել, ոչ թե հասարակությունը, որովհետև ես մտածում եի, եթե մարդկանց է շփվում, իրենք ինձ արհամարելու են կամ ծաղրելու են կամ փողջալու են, ու ոչ մեկ հետ չէի շփվում ընդհանրապես, նույնիսկ ընտանիքում մենակ պապայս հետ եմ երևի շփվել, հետո արդեն ինքս իմ մեջ հաղթահարեցի էր, որ չպետք է այդպես մտածեմ, եթե մարդը ինքնա առաջարկում իմ հետ շփվի, ուրեմն անկեղծ ընկերություն անելու ունակա, հա, ոչ խղճալու ու հավասարին վերաբերվելու։ Մոտավորապես երրորդ կուրսից նոր այդ կոմպլեքսները ես հաղթահարեցի իմ մեջ, ինչով եմ տարբերվում ես մյուսներից, բարդ մարդ եմ, շատ են ինձ ասել, որ ինձ հասկանալը մի քիչ դժվար է, այսինքն և խոսակցական, և ընդհանրապես շփման ընթացքում մյուսներից ես տարբերվում եմ հենց այդ մի քիչ բարդ լինելով, որ ինձ դժվար է հասկանալ, ինքս ինձ օգնեցի, այդպես կարելի ասել, չեմ կարող հուսել, որ որևէ կոնկրետ բան տեղի ունեցել, որից հետո ես սպասում եմ, չէ, հիվանդություն չի ինքը, ուղղակի սոցիալական կարգավիճակ կամ ոնց որ ես եմ սիրում ասել, իմ ապրելակերպն ուղղակի ինքը, ես իրան սարքել եմ ոչ թե հիվանդություն կամ խնդիր, ինքը իմ ապրելակերպն է, ես իր հետ ապրում եմ, ու առողջական խնդիր ինչպես բոլորն են ունենում, ես այդ տիպի առողջական խնդիրներ, հա, երևի ոնց կարելի ասել, ոչկաների ցավ եւ այլն, այդպիսի առողջական խնդիրների միշտ բախվում են կյանքի ընթացքում, բայց իմ հաշմանդամությունը ոչ մի կերպ իմ համար հիվանդություն չի, ընդհանրապես հասարակությունը պետք է գիտակցի, որ հաշմանդամությունը հիվանդություն չի, այլ ուղղակի առանձնահատկություն, ոնց որ մարդիկ իրարից ինչով են տարբերվում, մազերի գույնով, աչքերով, անուններով կամ ազգությամբ, հա, դավանանքով, նույն ձևել հաշմանդամություն ունեցող անձինք մյուսներից տարբերվում են, առանձնահատուկ են, ուղղակի իրանց հաշմանդամություն։ Հիմա ես ավարտել եմ Պոլիտեխնիկը, Հույսի կամուրջում աշխատում եմ որպես հաշմանդամություն ունեցող երիտասարդների շահերի պաշտպան, մասնագիտությամբ համակարգչային տեխնիկայի, հաշվողական տեխնիկայի պաշտպան եմ ավարտել, IT-շնիկ եմ, այսպես ասած, ապրելակերպով, հա, ես ավելի շատ հասնում եմ նրան, որ կարծրատիպեր կոտրվեն, որ հասարակությունը չմտածի, չնայի հաշմանդամություն ունեցող անձինեն տեսանկյունից, թե ինքը ինչ չի կարող անի, այլ ընդհակառակը, հնարավորությունները, հա, բացահայտի հաշմանդամություն ունեցող անձի, ինքը ինչ կարող անի, հաշմանդամություն ունեցող անձը երբ ազգում իր հաշմանդամությունը, երբ որ հանդիպում է խոչընդոտների միջավայրը, երբ որ սայլակով ինչ-որ տեղ դիմում կանգնում եմ ու չեմ կարողանում բարձրանալ, ես չեմ կարողանում բարձրանալ ոչ թե նրա համար, որ ես հաշմանդամություն ունեմ, այլ նրա համար, որ հարմարեցված չի այդտեղ, այսինքն ես այդտեղ եմ մենակ զգում իմ հաշմանդամությունը, իսկ եթե թեքահարթակը լինի, վերելակները լինեն ու ներսում արդեն մարդկանց վերաբերմունքը լինի որպես հավասարը հավասարի, հաշմանդամությունը անձը երբեք հաշմանդամությունը չի զգա, ու այդ տերմինը երևի կմոռացվի, հա, առանձնահատկություն ունեցել, մի քիչ անընդհատ տեսանելի լինելու արդյունքում մարդկանց վերաբերմունքը փոփոխվեց, որ հաշմանդամություն ունեցող անձիկ նույնպես կարող են հասարակություն դուրս գալ, շփվել, սովորել, աշխատել, ինչու՞ չէ նաև անձնական կյանք ունենալ, չնայած այդ դեռ ինչ-որ փուլում են գտնվում, որը բարձրից շատ-շատ ցածր է ու շատ-շատ իրազեկվածության հետ կապած անելիքներ կան, որ հասարակությունը լրիվ պետք է իրազեկվի հաշմանդամության վերաբերյալ, թե ես երազանքներ չունեմ ու չեմ հավատում երազանքների, ես կյանքի տարբեր փուլերում ունեմ տարբեր նպատակներ ու համարյա միշտ թու հասնում եմ իմ նպատակներին, միշտ նպատակներով եմ առաջնորդվում, երազանքներ որպես այդպես չեմ հավատում, չեն կատարվում իրենք, չունեմ ես երևի այդ թվերը, եթե չունեմ երազանքներ, չունեմ նաև երևի այդ թվերը, հա, սերը կյանքի հանդեպ։
ոչ մի դեպքում չեմ պատկերացնում այնպիսի մի իրավիճակում հայտնվեմ, որ ես կյանքից հիասթափվեմ, չի կարա այդպես լինի։ Ինձ 100% անոնց վիարժեք, զգում եմ մենակ լեռներում, բարձրանքներում, անտառներում, որ երբեք ոչ մի ձևի ոչ մեկ չի ցույց տալիս, որ դու ինչ-որ բանով տարբերվում ես կամ ինչ-որ բանով ավելի թույլ ես, ընդհակառակը անընդհատ ցույց են տալիս, որ ցույց են տալիս ասելով ես մարդկանց նկատի չունեմ, հա, հենց այդ լեռները, այդ քարերը, ծառերը իրանք ավելի հարազատ են, ավելի հանգիստ, լիարժեք են ես զգում, մենակ պայքարն է երևի ամբողջությամբ, իրոք ներդաշնակ է ինձ զգում հենց բնության քարերի, Հայաստանի ամեն քարի, ամեն ծառի, ամեն թփի հետ ես ինձ ներդաշնակ եմ զգում։ Ուզեմ ասեմ, որ մենք հասարակության ուղղակի մի մասն ենք, հա, հասարակությունը պետք է փորձի ամեն ինչ անի մեզ իր մեջ թողնելու, ընդգրկելու ու հասկանալու, որ հաշմանդամությունը որպես այդպիսին ոչ մի ձևով չի խանգարում մարդուն ապրելու այնպես, ինչպես ինքն ուզում է։ Ընդհակառակը, հենց հասարակությունը ինքը կարա նպաստի նրան, որ հաշմանդամություն ունեցող մարդիկ ավելի շատ կյանքով ապրեն, որ ոնց որ դուք ասացիք, հա, ավելի շատ հաշմանդամություն ունեցող մարդիկ ավելանան իմ նման, որ կյանքը սիրում են, ոչ թե փակվեն տներում ու մտածեն ինչ կարելի անել, որ բույսի պես չմեծանար, շատ կոպիտ եմ ասում։